Շանթեր ուստանգերությունը և HD Production-ը ներկայացնում են։ Իմավոր է, Հովհանես Գաբրյել։ Բարի երեկո, սա HD Stand-up հաղորդումն է Շանթեր ուստանգերության եթերում և HD Production-ի YouTube-անալիքում։ Սիրով ողջունում եմ ձեզ, սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող և շատ սիրելի հետևորդներ։ Արդեն լիարժեք մտել ենք կանանց միամսյակի մեջ և ևս մեկ անգամ ուզում եմ ծափահարենք մեր շատ սիրելի աղջիկներին և կանանց շնորհավորելով նրանց տոնները։ HD Stand-up-ի գործընկերն է Սարդ խանութների ցանցը, որտեղ առկա է դեկորատիվ բրենդների իտալական Spiver և դեկորացիա ներկերի տեսականին։ Մեկ քառակուսի մետրը սկսած 1000 դրամից։ Ընտիր, ինչքան ծափահարենք քիչ է ձեզ, սիրելի կանայք, այսօր ևս ուզում եմ խոսել կանանցից, աղջիկներից, դե ում շատ սիրում ենք, նրանցից էլ շատ խոսում ենք, նորմալ է։ Այսօրվա դալճում հիմնականում ոնց որ երիտասարդներ են, այո։ Եկեք մի հատ էլ մեր երիտասարդներին ծափահարենք շատ ուժգին, որովհետև չէ որ ապագան նրանցն է։ Երիտասարդները շատ հետաքրքիր են, հատկապես 16, 17, 18, 20 բան ու ակտիվ մարդ ամսվակատուների նման է։ Ուստաց նայում են աչուզախ, չեմ ինչ, չգիտեն ինչ անեն, որ ինչ ելնի։ Ես էլ այդ տարիքում հիշում եմ ինձ անընդհատ սիրահարվում էի։ Հիմա չգիտեմ լավ է թե վատ, բայց անընդհատ, գիտեք ինչ հաճախականությամբ էի սիրահարվում, որ ասենք կարա լիներ դեպք, ասենք տղեկից զանգեին, ասեն ինչ կապեր, ինչ ես անում, ասեի սիրահարվում եմ, դու ասա։ Այդպես, բայց ես հիմնականում էշի պես էի սիրահարվում, որովհետև կամ լինում էր անպատասխան, կամ սխալ մարդու էի սիրահարվում, օրինակ ամենաուժեղ սիրահարվածությունը եղել է մի աղջկա, ով ինձ ուղակի գիտեք, այս սենս չէ, դա մայորդի, գիտեք ինչ, ինքը ինձ քիչ բամբասել չլինի, բայց շատ անտակտ, բան չոբան աղջիկ էր, էլի, ունենց հետո հասկացա, որ շատ լավ բռնում էր, չոբան ու էշ էլ, չոբան աղջիկ և էշ տղա, ինձ հետո ինձ բան խնդրում էր, արի շվենք, ինչի կարա մեր մեջ մեն ֆնյոս շոպիկ, ես էլ հեմա, արի գնա մեր տուն, ուզում էի անդա տանեի մեր տուն, հիշում եմ, բայց այն աղջիկը, որ քեզ չի սիրում, այ հիմար ջան, ինչի ես տանում ձեր տուն, էլ ինչ պտի, վերջը մի կերպ համոզեցի մի օր տարատում, ոչ մի ռեակցիա, ոչ մամայի սարկացները կերավ, ոչ պապայի պատմածները լսեց, վերջում դուրս եկանք, ասեց, հա, լսի լավ մարդիկ են քո ծնողները, բայց որ ամուսնանանք, մենք իրանց հետ չենք ապրելու, չէ, ու հնչում է վերջի շարժումով, չէ, որ դու ասես, չէ, չէ, ունենց ա, որ ասես, չէ, լիր ասաս, նա ասես, հա, լիր ասաս, չէ, չենք ապրելու, հա, չենք ապրելու, հետենց, հա, մի խոսքով տենց, հետևից ընկա բան, մի օր համոզեցի, հիշում եմ, մի օր ասեց լավ, ասում էի, արի հանդիպենք, շփվենք, էլի հնարավորություն դուր ճանաչենք իրար, մի օր ասեց լավ, վաղը ժամը 3-ին, հրապարակի ժամի տակ, արա այդ ինչ օր էր իմ համար, ինչե, հիմա չեմ մոռանում, ասես մի ուրիշ թրթրոց էր, գնացի մազերը սարքել, բան, սիրուն հակնվել, տենց դուխի մուխի բան, ոցաների ծաղիկները վերցրեցի, գնացի 3-ին 15 պակասից կանգնած եմ ժամի տակ, ասեմ, կարողա շուտ գա, էլի մարդես, էշ, էլի ասեցի, չէ, անել ինչ շուտ գալ, եկավ ժամը 3-ը, դոն, խապես հեսակը գա, բան, արա 5 րոպե, 10 րոպե չկա, 15, անձրև սկսեց, հիշում եմ, մայիսի վերջերն էր, թե ամռանսկի կա, չէ, այնտենց գարնանային, ամառային անձրևներ, ու կարճ ատևում, բայց վարար, վետրոյով ոնց որ լսնեն գլխի, այդպես սկսելա, բայց չեմ պատսպարվում ոչ մի տեղ, սիրում եմ, արա, ասում եմ գնամ կարողա հանկարծ գալ, ես լխկվում եմ, հասկանում եք, միակ մխիթարան կսենա, ասում ծաղիկները կթարմանան, ոչ չէ ջրիտը, ոսքով անց 15, անց 20, բան, արդեն կես ժամ հասնում ու ուշացելա, ասի զանգեմ, մի հատ զանգեցի, ասի, բա ուր ես հասել, գիտեք ինչ ասեց, վայ լսի, լրիվ մոռացել է, այսօր շանս ծնունդն ա ասել, ես չեմ կարա գամ, ընկերներս եկել են, տուն նշում են, կներես, ու անջատեց, ու ինքը չի է ինձ ասում, ես կես ժամ լխկվելուց հետո զանգում, թե բա շանս ծնունդն ա, շան ծնունդ, արա, բա կարելի ա ասել, ես հիմնականում խոսքս ուղում եմ երիտասարդ տղաներին, չհամուսնացած տղաներին, տղեկ ջան, զգուշ եղեք և ուշադիր, աղջիկների տենց տեսակ կա, որ սիրում են իրանց հետևից սկսել, չէ, բոլոր աղջիկներն են սիրում, բայց կա է, որ սիրում են տանջել, որ ասում ես առանց քեզ չեմ կարա, ասում ես հատուկ թողումը առանց իրա, որ չկարանաս,
Իմ հետ էլ էր էլ տես ընկել է հետ էլ պալաս էլ, 20 տարեկան պալաս տեսաց կա, 17 տարի առաջ հանդիպենք, սույս տայ ժիվոյ օրինք, որ հետ էլ էլ ասպան, ու դու հետ էլ ինքրտես չի գնա չի կար, գիտեք որ աղջիքներն են, այն որ ասենք քեզ պետք է գրի, որ չի կարա, չէ՞, մեր մեջ ոչ իման լինի, կամ արի էլ չշփվենք, կամ ասենց ախմախ արտահայտություններ կա, չէ՞, դու ինձանից լավին ես արժանի, բան, այդ բաները կարա գրի, ասենք ցերեկը, բան, առավոտ, չէ, ինքը գրում է, գիտեք, երբ գիշերը, որ տանջվես առաջ քնես, ու հատկապես ես իրիկուն 8-9 10, որ ես դեմը գիշերան, դաժան գիշեր, կարա, չէ՞, նախաճաշի ու գրի դա առավոտը, չէ՞, գիշերը, որ դու բան տենց գցում ես քեզ դուս, առաջիկա պատահած տաքսին կանգնացնում ես, ասում ես, հոպար, ինչքան ուժ ունես, քշի չերեմուշկա, որ գնաս իրան համոզես, թե ինչքան ես իրան սիրում, բան, ճամփին ժողում ես, որ ես ուստենել ա քո պրոբլեմների մեջ, այն էլ կնգա հետա դես գրեզիտներ, զանգում ար օպեն մեկ, ալո, չեմ կարա մի խոսեմ պատվերի, չեմ կարա, ջոգում ես արդեն ոտերը հանել տրուպկից խփումա դեմքին այսինքն որը հարմար չի լավ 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 ասում եմ կներես երկու ֆունտիկ իրար հետ ճամփա են գնում էլ Վերջը հասնում ես տեղ, խնդրում ես, որ իչնի, հետ էլ մի պատմում, չէ կարի իչնեմ, մամա շիտողում, պապա շիտողում, իմ մամա ստողում, այդո պապա սարողում, այդո ֆրոտոնում, վրզնում, մի կերպ իչնում, համոզում ես իրան, որ դու առանց իրան չես կարա, թե ինչքան ես իրան սիրում, ուզում ես հապացուցես, ինքնը մեկ ներում ա քեզ, մեկ չի ներում, հետո էլի ներում ա, հետո էլի չի, մի խոսքով մինչև հասկանում ես, որ 39 համարի կաբլուկը տեղադրել ա դոշիտ, արդեն 39 հոգու էլ քո նման օլորած կցածալնում գրպանը աղջիկները հիմնականում մեծանում գիտեք որ կանանցից են դառնում մեծանում ինձ ոնց ասեմ ախր որ պատկերացնեք վիզուալ առումով մոտավորապես ինձ ֆիալետովի մազերով տենց կանայք են ոսկե ականջողերով մեջը կանաչ քար ու կամած տեղնեք վերում ասենք դպրոցի տնորեն է ինքը բայց մի քանի ամսով որ ընտրությունների համար ձեն հավաքի հետո հոպ մեկ է դնում ես ասենք չգիտեմ Գնաց քաղաքապետարանի եսիմինչ վարչության, ավակ եսիմինչն ա արդեն։ Մելանյա եսիմինչը վնանա, տենց իրան երևի։ Հետո մի տարի չանցած, հոպ մանկապարտեզի վարիչ, այս իզը չես բռնում, էլի ուրա թռնում։ Ես միշտ զարմանում եմ տենց մարդկանց վրա, է։ Ես օրինակ 5 տարեկանից, չգիտեմ տեղյակ եք թե չէ, բայց ասեմ, 5 տարեկանից 5 տարեկանից ընտրել եմ իմ մասնագիտությունը եւ մինչեւ այսօր ոչ մի վարքյան չեմ վարանել ու չեմ տատանվել եւ ամեն օր շնորհակալ եմ լինում Աստծուն դրա համար իսկապես բայց բոլորը չեն տենց ես գիտեմ կան որ այլ մասնագիտություններ այդ հասկանում եմ նորմալ է կարաս տարբեր բաներ անես տարբեր գործեր արա բայց գոնե մի քիչ մոտիկ լինի իրար ես օրինակ մի հատ դեպք ա եղել կյանքիս մեջ որ երբեք չեմ մոռանում ժողովուրդ Սա աբսուրդային է ինքը, ես ուզում եմ ձեզ հետ էլ կիսվել։ Մի աղջիկ կար, շփվում էինք տարիներ առաջ, Պարուհի էր։ Ու Պարուհի որնա ստրիպսից Պարուհի, ներկա Պարուհի, գազան պարում էր, բան տենց երիտասարդ տարիքում շփվում էինք բանան, հետո տես կորավ, խզվեց կապը, բայց Facebook-յան ընկերներ էինք, այսինքն իրա պատին ինչ դնում էր տեսնում էի ես դնում էի ինքը, տենց իրար հետևում էինք, մոտավորապես 1 տարի նուհա ինձ քարը պայթի 1.5 ավել հաստատ չէր լինի։ 1-1.5 տարի կորավ տեսադաշտիցս, մեկ էլ մի օր տեսնեմ նկարը տեղադրել, ուրեմն տենց սպիտակ վերնաշապիկով, փողկապով, կոստյումով, Հայաստանի դրոշի տակ, գերբը բան ու իրա նմանելի ինչ-որ կանայք տղամարդս, թե քոտ որը լումա է, կանգնած լուրջ դեմքերով, ու տակը գրած, սիրելի կոլեգաներ, շնորհավորում եմ բոլորիս, մանկավարժի մասնագիտական տոնի կապակցությամբ եւ մաղթում արգասաբեր աշխատանք։ Ա չեմ հավատում, նորից կար սիրելի կոլեգաներ։ Առաջինը, որ ինձ մտատանջում էր, էդ այն հարցներ, թե սա արգասաբեր բառը որտեից ա լսել։ Բայց էդ էլ մի կոմ, ասում եմ ոնց, ստրիպցիս պարողից դպրոցի դասատու մի տարում էսիշ թռիչք էր արանում։
Ոսում եմ լավ, ի՞նչ պիտի դասա։ Ու նայեցի նկարները, այն զողերով, մողերով, էլ ոչ մի բան չկա, այտենց արդեն։ Ոսում եմ, ի՞նչ պիտի դասավանդի։ Մաքսիմում ֆիզկուլտուրա, հա։ Երեխեք, այսօր դոշ ենք անում, վաղը հետև ենք անելու։ Ասում իսկ եթե չէ, եթե դա ինձ թվում է, բայց եթե ասենք մաթեմատիկա, ասենք Արսենչիկ, ես ունեմ 4 հատ 1 դոլարանոց։ Եվս 3 հատ թագ դոլարանոց դու ես դնում, տալիս, ի՞նչ։ HD stand-up-ի գործընկերն է Սարդ խանութների ցանցը, որտեղ առկա է դեկորատիվ բրենդների իտալական Spiver եւ Decorazza ներկերի տեսականին։ Մեկ քառակուսի մետրը սկսած 1000 դրամից։